Ձեր ուղերձը օրվա հետ կապված, ինչ ուղերձ ունեք այսօր։ Նախ ներկայանամ՝ Գրիգոր Գրիգորյան, Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության նախագահ, Հայաքվե խորհրդի անդամ։ Այսօր իմ համար եւ իմ զինակից մարտական ընկերների համար իրականում տոնն է, ի տարբերություն շատ շատերի, որոնք որ նշում են Հոլոքոստի տոնը։ Մեր բանակի տոնն է, մեր բանակը եղել է փառապանծ բանակ, իհարկե վերջին 44-օրյա պատերազմի ընթացքում որոշ մարդկանց մոտ թույլ ըմբռնում կա, որ բանակը պարտվել է, իրականում բանակը չի պարտվել, պարտվել է մեր իշխանությունները, եւ բանակը պատրաստ է յուրաքանչյուր ժամանակ մեր սահմանները պահպանելու, պաշտպանելու, եւ այսօր մենք եկել ենք այցի այն տղաներին, որոնք որ իրականում 44-օրյա պատերազմի ընթացքում ապացուցեցին, որ իրանք կարողացել են պայքարեն 5-6 պետության բանակների դեմ ու հաղթող դուրս գան, եւ փառքով այսօր իր պատվով իրանց սուրը դնեն պատյան։ Եւ մենք պիտի պարտավոր ենք մշտապես, ոչ միայն նման օրեր, այլ մշտապես այցելել մեր տղաներին, մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր տղաներին եւ խոստանանք մեր տղաներին, որ իրանց գործը կիսատ չենք թողնելու, որ գալու է ժամանակը, որ մենք դեռևս իրավիճակ ենք փոխելու, հետ ենք բերելու մեր կորցված տարածքները, վերականգնելու ենք մեր իշխանության հզորությունը եւ մեր ազգի անունը, որը որ գետնով են տվել։ Ըստ ձեզ, ինչու հունվարի 27-ը սահմանվեց հիշատակի օր, ո՞րն էր նպատակը բանակի օրվա նախորդ օրը նման։ Այս իշխանությունները ոչ մի նմանատիպ օրեր հենց այնպես չեն անում։ Իրանք եւ նաեւ ոչ թե իրանք չեն անում, իրանք ինձ թվում է հենց թելադրանքով էլ անում են, որովհետեւ նախ Իսրայելը չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, մենք ճանաչում ենք հայոց ցեղասպանությունը, քիչ չի, եւ նաեւ այս օր ենք նշում, օր ենք նշանակում, որ Հոլոքոստի, եւ ժողովրդի մոտ չեն էլ հայտարարում, թե դա ինչ օր է, ժողովրդի մոտ իբր ոչ աշխատանքային օր, որպես հիշատակման օր, ասենք մոլորության մեջ ենք գցել ժողովրդին, բայց պետք է բարձրաձայնենք, որ դա Հոլոքոստի օրն է, եւ այսինքն այսօր խի զինված ուժերի ներկայացուցիչները կամ իշխանությունները այստեղ չեն։ Այսօր է մեր բանակի օրը։ Ինչու չեն այսօր եկել, որ եկել են երեկ։ Երեկ, այսինքն Հոլոքոստ են նշում, մեր տղաների արյունը թափած օրով իրանք Հոլոքոստ են նշում, թող նշեն, իրանց քիչ ժամանակ է մնացել, շատ քիչ ժամանակ է մնացել։